Ինանք համ չեմ, այս միջոցառմանը մենք էլի ենք մաստակցել ընկերներս հետ միասին, և ասեմ, որ առաջին անգամ երբ որպես արդելայի կողոցի շատ-շատ տպավորված էի, ու ընդհանրապես, երբ որ ես պատերի կողքին զուտ հայկական ավանդական երկերաշտությունը լսում, և ինչ ասեմ, ես կարծում եմ, որ այսօր այս խորովածի փառատոնը եւս մեկ անգամ եկավ հաստելու, որ մենք մերը երբեք չենք գնահատում, երբեք չենք լուսաբանում, տեր չենք կանգնում. Այսօր վկա այս փառատոնը, որ խորոված ամեն դեպքում հայկական է, և մենք ճաշակեցինք ուրեմն տարատեսակ համեղագույն ուղակի տեսականի, որ հետաքրքիր, համեմված, զուտ հայկական լավաշի եւ այլն. Այսինքն ես շատ բաներ ճաշակեցի, երբ որ հրավիրվեցի ներս, ուղակի չգիտեի այսպես մի փոքրիկ ամեն մեկից, և ուղակի գիտեք, նախ ասում են, որ այստեղի միսը շատ համեղ է ընդհանրապես, և ես միշտ մեծ սիրով եմ ճաշակում, և այստեղ կարևոր չի, ես չգիտեմ հիմա ով է հաղթել, որտեղ ժյուրի գնահատականները դեռ չեն լուսաբանել, կարծում եմ, բայց ժողովրդի այն աժիոտաժը, այսպես ասեմ, որ մարդիկ անդադար համտեսում են, ասում են, ինչ համեղ է, ինչ համեղ է, ինչ հետա, ինչ նուրբ է միսը, ինչ հետաքրքիր է, ինչ հետաքրքիր համեմունքներ կան, այսինքն մենք այսքան խորոված ուտող ժողովուրդ լինելով դեռ մենք զարմանում էինք, որ մենք ունենք տեսականներ, որ դեռ ծանոթ չենք, ու հետաքրքիր բան կա, ես Արարատում Երևանում ճաշակեցի մի քանի հենց մեր խոհարարների ասոցիացիայի նախագահի պատրաստած, ու ասեց, որ շատ հետաքրքիր Արևմտյան Հայաստանի անուններ էր կրում, հետաքրքիր էր զրում, չգիտեմ կարին, շատ տարբեր տեսակի, ուրեմն մսից պատրաստված տեսականի էր, ու ինձ ասացին, որ սրանք զուտ հայկական են. Այսինքն մենք այսքան ժամանակ խորոված էինք ուտում, բայց չգիտեինք, որ զուտ հայկական խորովածու այսքան մեծ տեսականի կա, և պաստորեն ստացվում է, որ մենք այսօր կարծես թե առաջին անգամ ենք ծանոթանում մեր իսկապես զուտ հայկական ավանդական ուտեստ, հա, ուտեստի է, և ես ուրախ եմ, որ կրկին այստեղ եմ, ինչու, որովհետև հետաքրքիր է, ժողովուրդը այստեղ ոչ թե եկել էր լոկ միայն խորոված համտեսելու, այլ եկել էր միմյանց հետ շփվելու, հետաքրքիր էր այս ամբողջ առությունը, որտեղ մենք ունենք հյուրեր, հա, Վրաստանից, որոնք միշտ համարում են, ես Վրաստանից եմ, միշտ համարում են, որ խորովածը իրենցն է, այսպես վրացիներն էլ իրենք շատ համեղ են պատրաստում, շատ հետաքրքիր ուտեստներ ունեն, բայց ես կարծում եմ, որ իրենք էլ համոզվեցին, որ այս հողի վրա պատրաստված, այն, գիտեք ինչ հետաքրքիր բան կա, չէ, երբ որ հոգի ես դնում այդ ամեն ինչի մեջ, ինչ որ յուրահատուկ համոստանում նաև այդ իմաստով, որովհետև օրինակ հաղթիկներ կան խորոված պատրաստելու, որ գիտեն միայն հայերը, ես այդպես երբ որ ուսումնասիրեցի, այսինքն նույնիսկ այն փայտի տեսակները, որ ընտրվում են խորովածը պատրաստելուց, սկսած այդ ամենից ունի գաղտնիկները, որտեվ դա յուրատուկ համ է տալիս խորովածին, իսկ ես ինքս ասեմ, որ ամենայն սիրել ուտելիքը դա խորովածն է։ Իսկ պատրաստում եք։